Ես Սրափիոն Գևորգյանն եմ, Ազատ ամառտակ ֆոտոլրագրող։ 22 տարի առաջ այս օրերին ես կրկին եղել եմ Մարտավիս Թալիշում, 17 տարեկան հասակում վիրավորվել եմ։ Երբ որ ապրիլի 1-ին ես սիմացա Բեռլինում, ինչա կատարվում, 1-ին 2-ին ինչա կատարվում Արցախում, Սողոմոն Թելյանի 121-ը պիտի նշենք Բեռլինում, առանց վարանելու կապ հաստատեցի հրամանատարի հետ, Տիգրան Մեծգնդի Կորյուն Ղոմաշյանի հետ, հրամանատար, ասաց դու գիտես ինչ պիտի անես, ասաց հեռախոսով չի քննարկվում, ասաց կարկուտ է գալիս, քախան չեն կարում անել, ասել լսում եմ, եւ ես մեկնեցի, տուն չեմ գնացել, միանգամից այսպես վերադարձ եկել եմ Արցախ, որ Արցախում լինեմ, Մադաղեսում, Թալիշում, զինվորների կողքին, իրենց ոգին բարձր պահելու համար։ Եվ կրկին անգամ ճանապարհին ես ասուլիս տվի, ասի իմ 100 մետրանց դրոշը պիտի ծածանեմ Բաքվում, որ այն դրոշը, որ ամբողջ աշխարհում բացվել է, Սողոմոն Թելյանի ծննդյան պիտի բացվեր Բեռլինում, եւ այդ դրոշը պիտի բացվի Բաքվում, ու թշնամուն ասելով, որ մենք կանք, ինչ ուզում ալինի, մենք շատանալու ենք, մեր զինվորները, մեր հայ զինվորները ուժեղ են, մեր առյուզները կանգնած են, մեր առյուզները առաջ են գնում, եթե մեր առյուզը մռնչում է, թշնամին հեռավոր կիլոմետրից վախնում են, այսինքն առյուզի հոտը զգալուց, առյուզի ձայնը լսելուց խոճապ են մատնվում, եւ մենք ուժեղ ենք մեր բանակով, եւ ես հպարտ եմ, որ Արցախում եմ գտնվում, եւ իմ աղջկա խոսքեր է գրելեր, եւ SMS է գրել, զանգեց հայրիկ, ես հպարտ եմ, որ դու Արցախում ես, որ եկել ես Արցախ ես, մեկ չես եկել տուն, ու չես փախել, չես տապել, իսկին միանգամից ես Արցախ եմ եկել։ Ու այսօր ես շատ տեղեր եմ եղել, եկել եմ Մարտունիում, տեսել եմ ինչա կատարվում այնտեղ, խաղաղ ժողովուրդ զրուցել եմ, եւ եղել եմ նաեւ այսօր դիրքերում, եւ ես մի հետաքրքիր դրվակ եմ ուզում ասել ձեզ, մեր լրագրող աղջիկս մեկը խրամուղում էր, եւ զինվոր իր գլխից կասկան հանեց, տվեց այդ աղջիկային այդ կադրը, իմ ամենասիրելի կադրը, դուս եկա, որ զինվորը կանգնած իր կասկանը տալիս հայ աղջիկան։ Գևորգ Խաչատրյան, Արմավ Նյուզ նրատվական կայք, ինչի եմ եկել, որովհետեւ նախ Երևանում գտնվելուց թվում է, թե ինֆորմացված չես, տեղեկացված չես, ու ավելի շատ տեղեկություն ստանալու համար փորձում ես գա հենց Արցախ, որպեսզի ավելի ինֆորմացված լինես, ու ակնկալիքներդ ու այն տեսածդ լրիվ իրարից տարբերվում են, դու պատկերացնում ես մի իրավիճակ, որ գալու ես առաջին հերթին Ստեփանակերտ, սպասում ես, որ խոճապահար մարդիկ, չգիտեմ, բացասական տրամադրված, բայց գալիս ես ու լրիվ անակնկալի ես գալիս, այսինքն 100% հակառակ պատկեր ես ականը տեսեղանք, ու միանգամից այդ ամեն ինչը ոգևորող էր նախ առաջինը ինձ համար։ Իսկ ինչ վերաբերում է ինֆորմացիա ստանալուն հենց դիրքերից, հենց այնտեղից, որտեղ գնդակոծվում են, ենք այսօր մեկնեցինք Մարտակերտ, ու հետաքրքիր էր, որ զինվորների հետ խոսելիս ինչներ, հա, ինչ էին իրենք առաջինը նշում, նախ իրենք էլ ընդհանրապես տեղյակ չեն, եթե մենք գոնե տեղյակ ենք, քանի տանկ ենք խփել, քանի BMP ենք խփել, իրենք ընդհանրապես տեղյակ չեն, ու որ իմացել են, ասենք, առաջինը երևի ինձնից էր իմանում զինվորը, որ 20 տանկ ենք խփել, նա էր ուրախացել, որ ոգևորված ասում է, լավ է, որ գոնե 20 տանկ խփել ենք, ու բան կանենք, սրանց հետո ժեշտի գործ կանենք, երկաթի գործ կանենք, էլի կատակում են անգամ այդ նեղ իրավիճակներում, որ տեղեկացված, ու իրենք պարտավորել չէին, ինձ թվում է, տեղեկացված լինելը, քան որ իրենք գլուխները կախ իրենց գործ են անում, մարտադաշտում այդքան հումորով ու տենց բարձր տրամադրությամբ էին իրենց գործը անում, որ ամեն ինչ ուղղակի վատ լինել չի կարող, այստեղ միայն մեկ սցենար կա, ու դա այն սցենարն է, որ ամեն ինչ վերջում լավ է լինելու։ Մեր մեքենան երկու անգամ նույն դիրքում գտնվել է, մոտ 3-4 րոպե կանգնել ենք այդ դիրքում, երբ որ հետո փորձեցինք տեղափոխվել ուրիշ դիրք, ու առանց չափազանցնելու 3-4 րոպե հետո նույն հատվածում մոտավորապես եւի 10 մետրի տարբերությամբ ու միած սնարյադ, ասենք լավ բրծանք այս անգամ, ու նույնը արդեն գնացինք զինվորների հետ էինք զրուցում, էլի հետ էին գալիս, նույն իրավիճակը մոտավորապես այդ տեղ էր, ցեխերի մեջ էինք մխրճվել ճանապարհին, փորձում էինք դուրս գալ մեքենայով, ու երբ արդեն դուրս եկանք, մի փոքր շարժվեցինք, էլի մոտավորապես մոտ մեզանից եւի հավանաբար մի 50-100 մետր ենքում, էլի մի հատ էլ սնարյադ ընդեն գավ, հիմա մենք մեր համար նոր էր այդ վախի մտնելորդ բանը, ասենց փորձում ենք վախինալ, զինվորներին ասում ենք ինչ եղավ, ասում են հեչ, Երևան էլ վերադառնամ, արդեն հաստատ հանգիստ կլինեմ, ու այն իմ շրջապատին էլ հանգիստ կասեմ, որ պարտադիր չի, դուք ամեն ինչ տեղեկացված եք, դուք ձեր տեղը նստեք, այնտեղ ամեն ինչ սաղ նորմալ է, թե իրենց գործը շատ լավ անում են։